Հաղորդման գլխավոր հովանավոր Սիլ Մազա։ Մազա, բնական միրգ, իրական համ։ Հաղորդման հովանավորն է Եվրոմոտորս ընկերությունը BMW և Mini ապրանքանիշերով։ Հաղորդման հովանավորն է Անիվների աշխարհ։ Մազա, բնական միրգ, իրական համ։ Կան բաներ, որ անում ենք ուղղակի, և կան բաներ, որ անում ենք սիրով։ Կա արկածախնդրություն և արկածախնդրություն։ Կա հեծանվասպորտ և հեծանվասպորտ։ Կա ստեղծարար մտքի թռիչք և ստեղծարար մտքի թռիչք։ Կարող ես վարել և կարող ես վարել BMW X3։ Անիվների աշխար։ Ժամանակն է ձեռք բերել որակյալ ձմեռային անվադողեր, որպեսզի չհայտնվեք նման իրավիճակներում։ GoForm, Toyo, Marshall, Yokohama, Dunlop. Անիվների աշխարհում դուք կարող եք ձեռք բերել անվահեցերի լայն տեսականի և անվադողեր ցանկացած եղանակային պայմանների համար։ Ճապոնական Dunlop անվադողերի պաշտոնական ներկայացուցիչը Հայաստանում Անիվների աշխարհ։ Հասցեներ Նարդոսի 80 և Արգավանդից դեպի օդանավակայան տանող ճանապարհին։ Անիվների աշխարհ։ Հայաստանի ազգային ավտոմոտո ֆեդերացիան Multigroup կոնցեռնի հետ համատեղ ներկայացնում են։ Ողջույն սիրելի հեռուստադիտողներ, ուրախ ենք ողջունել ձեզ ավտոդրայվ հաղորդաշարի եթերից։ Համոզված եմ, մեր թողարկումները սպասված հյուր են յուրաքանչյուր ավտոսիրողի տանը։ Շնորհակալ ենք արձագանքների համար, որոնք թողնում եք մեր յուրաքանչյուր հաղորդումից հետո։ Այսօր կրկին մեր ուշադրության կենտրոնում է հայտնվել Multiforce 2017 մրցությունը։ Ձեզ ենք ներկայացնում Տավուշի մարզում անցկացված Trophy Sprint մրցության առաջին մրցութային օրվա 3-րդ դասի մրցելույթները։ Բայց մինչ կանցնենք մրցությանը, շնորհակալություն հայտնենք կազմակերպիչներին, 4x4 off-road ակումբին և Հայաստանի ազգային ավտոմոտո ֆեդերացիային այս մարզական տոնը մեզ պարգևելու համար։ Շնորհակալություն նաև Multigroup կոնցեռնին, իդեմս կոնցեռնի նախագահ պարոն Ծառուկյանի, մրցանակային ֆոնդը և գեր մրցանակը տրամադրելու համար։ Նշեմ նաև, որ Multiforce-ը արդեն ամենամյա առաջնություն է, որին աջակցում է Multigroup կոնցեռնը։ Մինչ C դասի մրցելույթների մեկնարկը անցկացվում է վիճակահանություն և անձնակազմերին տրամադրվում են իրենց մեկնարկային համարները։ C դասում գրանցված է 12 անձնակազմ։ Մեկնակետի մոտ է C01 համարը, բազմաթիվ off-road մրցությունների մասնակից և հաղթող անձնակազմ՝ Անդրեյ Վերմիշյան և Սամվել Վարդանյան։ Մենք գիտենք, որ Անդրեյը սիրում է իր ամենագնացի վրա ամրացնել եռագույնը, որն այժմ էլ ծածանվում է ավտոմեքենայի տանիքին։ Անդրեյը կտրուկ մեկնարկում է և մտնում մրցուղի։
C02 համարով հանդես են գալիս Անզոր Այբազովը և Ռասուլ Խուբիևը։ Եթե դիտել եք B դասի մրցելույթները, ապա կհիշեք այս ավտոմեքենան։ Նախորդ դասում այն նույնպես մրցելույթ ունեցավ, սակայն այս անգամ ամենագնացի ղեկին ոչ թե Ռասուլն է, այլ Անզորը։ C03 կամ այլ կերպ ասած Վիկինգ։ Վիկինգի ղեկին է Յուրի Դուտնիկը, նրան օգնում է Անդրեյ Միխայլենկոն։ Այս անձնակազմը միջազգային օֆրոդ մրցությունների ժամանակ հայտնվել է մեր տեսադաշտում ու բավական լավ տպավորություն տվել։ Տեսնենք նրանք հաղթելու ինչ հնարավորություններ ունեն։ Վիկինգին հաջորդում է C04 համարի անձնակազմը։ Վրացական անձնակազմի անդամներն են Տատո Շոշիաշվիլին և Դեմո Կիպշիձեն։ Հաջորդ անձնակազմը կրկին ներկայացնում է Վրաստանը, C05, Միխայիլ Սվանի և Օմա Սինդելյանի։ Միխայիլի մեկնարկից անմիջապես հետո Անդրեյ Վերմիշյանը մեկ պտույտ կատարելով հայտնվում է նրա թիկունքում։ Երրորդ դասում առայժմ գերակշռում են արտերկրից ժամանած անձնակազմերը։
C06 համարով հանդես են գալիս Սերգեյ Վարդանյանը և Վասիլի Կորոբովը։ Այս անձնակազմը ժամանել է Բելարուսից։ Հետաքրքիր բան է ստացվում։ Մուլտիֆորսը կարծես դառնում է արտերկրում բնակվող մեր հայրենակիցների հանդիպման վայր։ Հերթական մեկնարկը, C07 համարը բաժին է հասել Մամուկա Գորգոզիա Խվիճա Գվինեանի ձեզույքին։ Այնպիսի տպավորություն է, թե մրցությունը անցկացվում է հարևան պետությունում։ Վրացական անձնակազմերը այս դասում գերակշռում են։ Եվս մեկ վրացական թիմ, C08 համարով հանդես են գալիս Վասիլի Գիգնաձեն և Վախթանգ Շերգելաշվիլին։ C09, Ione Kipshidze և Irakli Kakauridze։ Վրացական այս անձնակազմին շատ ենք տեսել տարբեր մրցությունների ժամանակ, այնպես որ նրանք օֆրոդ մրցությունների հսկայական փորձ ունեն։ Բայց մինչ նրանք կմեկնարկեն, Անդրեյ Վերմիշյանը առաջ է անցնում։ Հաջորդ անձնակազմին կարծում եմ հիշում եք, նրանք մասնակցել են նաև B դասի մրցելույթներին, Ահմեդ Բորլակով և Գենադի Տյուտյունիկով։
հետաքրքրում է C11 համարը, Սյուադ Դուալիշվիլի և Նիկոլոս Բուչուա։ Վերջին մեկնարկը և մեկնակետի մոտ է C-դասի հայկական վերջին անձնակազմը, Լյուդվիգ Երմազյան և Հովանես Պողոսյան։ Լյուդվիգի Նիվան եզակի ամենագնացներից է, որի շարժիչը սարքավորված է տուրբոներմղիչով։
Վեմիշյանը մեծ դժվարությամբ ճոպանակի օգնությամբ դուրս է գալիս ցեխափոսից։ Նրան խանգարում է հետևի անիվը, որը շարքից դուրս է եկել։ Վասիլի Գիգնաձեն առանց դժվարությունների անցնում է ցեխափոսը։ Անմիջապես հաջորդում է Լյուդվիգը։ Արշավորդներն ամենևին չեն խնայում ավտոմեքենաները։ Անդրեյը հետընթացով հարվածում է Լյուդվիգի նիվային։ Այ քեզ համառություն։ Անդրեյը մրցությունը շարունակում է առանց անվադողը նորոգելու։ Լյուդվիգ Գերմազյանը դժվարություն չունի գետը հաղթահարելիս։ Այս դիմակայությունը ծավալվել Լյուդվիգ Գերմազյանի և Իոնե Կիպշիձեի միջև։ Վերջինս կարողանում է բարելավել դիրքը։ Դե տղաներ, ձեզ տեսնենք։ Ցեխափոսի մոտ են հայտնվում 3 անձնակազմ։ Կարծես բելարուսական անձնակազմը հենց ցեխափոսի մեջ ցանկանում է առաջ անցնել, բայց ցեխը նրա հետ չար կատակի խաղում։ Նրանք ստիպված են կանգ առնել։ Պետք է արագ դուրս գալ ծուղակից։ Բայց Սերգեյն ու Վասիլին հանգիստ իրենց գործն են անում։ Արշավորդներն ամենևին չեն խնայում ավտոմեքենաները։ Լյուդվիգ Գերմազյանը ևս մեկ պտույտ է ավելացնում իր հաշվին։ Վիկինգը կրկին կանգ է առնում, այստեղ նաև խցանման վտանգ է առաջացել, որովհետև յուրին դուրը բաց է թողել։ Տրեքստը պրոպկայա։ Վերջապես յուրին և Անդրեյը կարողանում են կարգի բերել ամենագնացը և շարունակել։
Բելարուսական անձնակազմը վերջապես կարգի է բերում մեքենան։ Նրանք դանդաղ, բայց հաստատուն առաջ են ընթանում։ Ապետ, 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 դուրս հրա էլի գալիս է։ Կարա, ապետ, ապետ անջտի։ Կարա, խիչի կարա։ Շատ գնա առաջ, դե շատ եթա։ Դավայ, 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 էլի գնա։ Արա էլի գնա։ Արա լավ էլի արա։ Լյուդվիգը հաջողում է Նիվան թաղել ցեխի մեջ և Հովանեսը ստիպված է դիմել ճոպանակին։ Հրացական անձնակազմերը մեկը մյուսի հետևից փորձում է առանց կանգ առնելու անցնել ցեխի միջով, սակայն դա հաջողվում է միայն մեկի։ Հետևից եկող սյուադի ամենագնացը վերջին պահին կանգ է առնում։ Տեսեք ինչ սխալ են գործում նրանք, անմիջապես ճոպանակին դիմելու փոխարեն սյուադը հետընթաց է կատարում և մեքենան հայտնվում է ցեխի ջրաններում։ Այժմ դուրս գալը շատ ավելի բարդ կլինի։ Լյուդվիգի ամենագնացի անիվը ևս շարքից դուրս է եկել։ Հայկական անձնակազմը դժվար թե կարողանա շարունակել մրցությունը։ Ա
Все, все. Յուրաքանչյուր ամենագնացի անցումի հետ ցեխը ավելի լպրծուն ու դժվարանցանելի է դառնում։ Зовут Василий меня. Сергей. А откуда приехали? Мы приехали из Беларуси, далекой. Да, 2500 километров. Солнечную Армению, да. Очень душевная организация, очень теплый прием и реально красивые горы. Местность для нас новая, мы никогда в такой не ездили, очень понравилось. И очень интересная была трасса, как оказалось. Думали, будет легкая, да. Спринт, а так были хорошие трофейные участки. И лебедка, и... Вот все испачкались. Соперники. Так чистыми что... не приехали, значит, все удалось. Да, спасибо большое. Да, спасибо. Я каждый год хожу и принимаю участие в этих соревнованиях. Традиция. Трасса сложная, экстремальная, интересная. Но немножко техника подвела меня. Потому, ну, финишировано очень поздно. Шанс есть, вот машину немножко попросим, что-нибудь сделаем, поправим, так сказать. И если будет на ходу, будем участвовать. Տեսեք, թե ինչ է կատարվում վերջնագծի մոտ. Տեսեք, թե ինչ լուրջ խնդիրների են բախվում ամենագնացները յուրաքանչյուր օֆ-ռոդ մրցության ժամանակ. Այնպես որ պետք է պատրաստ լինել ամեն պահի լուծել ցանկացած խնդիր. Меня зовут Андрей Михайленко, я из России, представляю команду России здесь на Multiforce. Мы в Армении уже 4-й год выступаем. Трасса здесь хорошая, она постоянно меняется каждый год. В этом году воду наполнили, потом спустили, все новое. Как бы интересно. Поломки были, но в этот год сделали ребята 2 дня, поэтому еще завтра есть шанс. Если кто-то, может быть, другие, кто сегодня ехал, завтра поломается. Ну, всякое бывает. Элемент удачи большой присутствует. Кувалдочку и ключ. 17, наверное. Принесешь по-братски? Да. Ну, переборщил мы, Леха, с газом. Трасса хорошая, завтра в бой. Այսօրվա համար այսքանը։ Համոզված եմ, կարողացանք հաճելի լարվածության մեջ պահել։ Մենք հրաժեշտ ենք տալիս ձեզ, բայց կրկին հանդիպելու ակնկալիքով։ Մենք դեռ կհանդիպենք Multiforce 2017 մրցության շրջանակներում։ Կրկին շնորհակալություն եմ հայտնում կազմակերպիչներին, 4x4 off-road ակումբին, Հայաստանի ազգային ավտոմոտո ֆեդերացիային, Autodrive հաղորդաշարին և Multi Group կոնցեռնին, իդեմս կոնցեռնի նախագահ պարոն Ծառուկյանին։ Հիշեցնեմ միայն, որ եթե բաց եք թողել մեր հաղորդումներից որևէ մեկը, կարող եք դիտել այն մեր պաշտոնական կայքում 3w.autodrive.am հասցեով։ Միացեք մեզ նաև Facebook-ում, ընտրելով Autodrive Edge-ը։ Կհանդիպենք։ Հաղորդման գլխավոր հովանավոր Սիլ Մազա։
Մազա, բնական միրգ, իրական համ։ Հաղորդման հովանավորն է Եվրոմոտորս ընկերությունը BMW և մինի ապրանքանիշերով։ Հաղորդման հովանավորն է անիվների աշխարհ։ Մազա, բնական միրգ, իրական համ։ Ես անհնարին եմ, չափազանց հանդու գնգաղափար, անհնար շղթայելու, չափազանց զորեղ սանձելու։ Ես մեծ պայթյունն եմ, ես փոխում եմ խաղի կանոնները բոլոր կասկածամիտների, կասկածողների, հակառակորդների համար։ Ես գաղափար եմ, որը պետք է ծնվեր, հեղափոխություն, որը պետք է դառնար հաղթական, մի պատմություն, որը հենց նոր սկսվեց։ Ես անդիմադրելի եմ, հրթիռ, ռումբ, կարբոնե մանրաթելային մարմին քամուց էլ թեթև, փոթորկից էլ հզոր։ Ես ծնվել եմ էլեկտրական լինելու համար, ես բացարձակ էներգիա եմ, վաղվա ուժը։ Ես իրականանալի եմ, ես այ-ութ եմ։ Ժամանակն է ձեռք բերել որակյալ ձմեռային անվադողեր, որպեսզի չհայտնվեք նման իրավիճակներում։ GoForm, Toyo, Marshall, Yokohama, Dunlop. Անիվների աշխարհում դուք կարող եք ձեռք բերել անվահեցերի լայն տեսականի և անվադողեր ցանկացած եղանակային պայմանների համար։ Ճապոնական Dunlop անվադողերի պաշտոնական ներկայացուցիչը Հայաստանում Անիվների աշխարհ, հասցեներ Նարդոսի 80 և Արգավանդից դեպի օթանավակայան տանող ճանապարհին։ Անիվների աշխարհ